շնորհիր մեղավորներիս, որ այս լուսանյութ ձեթը լինի աներևույթ վերքերի բժշկության առիթ։ Կաթեցրու վիշապի թույնից մահացու խոցերի վրա օժնության այս յուղի փրկարար կաթիլը։ Արա սրանով ողորմություն, տուր և քավություն, պարգևիր բժշկություն, հագցրու շնոր, առատաձեռնիր երանություն, և արդ արքեզ միայն խնամակալ Տեր, բարձրացնում եմ վերստին սրտիս ձեռքերը լեզվիս հեծությամբ և շուրթերիս ձայնարկությամբ։ Տեր, լսիր ողորմությամբ պաղատանքներով քեզ դիմողիս։ Պահիր սրանով այժմ աստված ընկալ քոբեմի առջև քեզ երկրպագելու եկածներիս, շնորելով բոլորին մեղքերի թողություն, և այս օծությամբ քեզ հաղորդ ամբողջ քո ժողովրդին ամրացրու։